Վանաձորի թիվ 15 Սուրբ Աստվածածին նախաուսումնական հաստատությունում օրը տոնական էր։ Ավակ, միջին, կրտսեր խմբերի մանկավարժները ջանք ու երանդ չէին խնայել, ամանորն ու սուրբ ծնունդը երեխաների համար իսկական տոնի վերածելու։ Փոքրիկների դեմքի փայլն ու ժպիտը ուրախությունն ու ոգևորությունն ասում էր ամեն ինչ։ Ավակ խմբի մանկավարժ Նունե Մարուկյանը նախաուսումնական հաստատության դահլիճ էր հրավիրել անտառի կենդանիներ, ովքեր իրենց ուրախ ու աշխույժ կատարումներով լցրեցին տոնական հանդեսը։ Իսկ երաժշտական կատարումներով հանդեսին յուրահատուկ շունչ տվեց դաշնակահար Կարինե Հովանիսյանը։ Ահա և եկավ երեխաների ամենասիրելի ու սպասված պահը, տոնական հանդեսի զարդն ու զարդարանքը։ Երեխաները շատ արագ կանխազգացին իրենց սիրելի Ձմեռ Պապի և Թյունանուշի գալուստը։ Նրանց հետ երկար ժամանակ երգեցին ու պարեցին, արտասանեցին և բարձր տրամադրություն հաղորդեցին նաև իրենց սիրելի Ձմեռ Պապին։ Ես աշխում եմ ժպտես, և չեմ նստում, ես աշխում հավաքում եմ, ես աշնան է կախին է, ու մի քիչ աշխում, և իջնում է ձյունը պապուկ պեջակից մեջ, տակուկ, իմ ունեցած այդ պաշարով, ապրում եմ լավ ու ապահով, միջև նորից մարում, բայց անտառնանում ներքով լեցին։ Իսկ Ձմեռ Պապը չէր կարող դատարկաձեռն այցելել, բաժանեց Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանի, Կարապետյան եղբայրների և Արկադի Համբարձումյանի տրամադրած նվերները։ Ավակ խմբի մանկավարժ Նունե Մարուկյանը շնորհավորեց ծնողների և իր հրաշք բալիկների ամանորն ու սուրբ ծնունդը, մաղթեց, որ այս տարին լինի անսահման երջանկության ու առողջության տարի, մաղթեց, որ այս տարին անսահման երջանկություն ու առողջություն բերի բոլորին, լինի խաղաղության, սիրո և համերաշխության տարի։ Իսկ տնորեն Մարիամ Սաղաթելյանը նախ շնորհակալություն հայտնեց բոլոր նվիրատուներին, որ երբեք չեն թողնում, որ Ձմեռ Պապը դատարկաձեռն մտնի իրենց նախակրթարան։ Ապա շնորհավորելով բոլորի ամանորն ու սուրբ ծնունդը, Սաղաթելյանը մաղթեց, որ այս տարին լինի չիրականացված երազանքների իրականացման տարի, բյուր ժպիտներ ու բերկրանք պարգևի բոլորին։